եք վերաբերում ուժային կառույցների ղեկավարների հրաժարականներին, հա, Վալենցիան հրաժարական տվեց, երեք մամուլը ստարեր այնօրեն գրեց, որ նաև Վալերի Օսիպյանը հրաժարական տվեց, չնայած դեռ պաշտոնական բոլորը բան չկա։ Սա ինչի մասին են խոսում, որ շուտով հրաժարական կտա։ Ընկեք հերթով։ Նախ հրաժարականների ոճերի մասին անդրադառնանք, ցավալի է, որ շարունակվում է նույն այսպես փակ դռների հետևում մութ հրաժարականները, որովհետև մենք նախկին իշխանության ժամանակ էլ ասում ենք, որ եթե ինչ-որ մեկին հեռացնում են աշխատանքից, ով զբաղեցրել է կարևոր պաշտոն, ոլորտի պատասխանատու է եղել առնվազն, ապա պետք է նշվեն պատճառները, իսկ այդ պատճառները չնշվեցին, ինչպես նախկինում։ Եվ ավելին, եթե նախկինում հեռացողները վախենում էին խոսել, հիմա հեռացողները խոսում են, և խոսում են անհարգալից, խոսում են նույնիսկ այսպես մի քիչ հեգնանքով, հա։ Օրինակ, եթե նայում ենք Վանեցյանի հեռանալը, դա մոտավորապես այսպես էր. «Ես ձեր քաոտիկ համակարգում անելիք չունեմ, դա իմ պատվից ցածր է»։ Մոտավորապես էս էր, եթե երկու բառով ասենք նրա ասածը։ Ինչ վերաբերվում է Վալերի Օսիպյանին, եկեք սպասենք պաշտոնական, երբ կլինի ինչ-որ բան, որովհետև կրկին մենք պետք է սպասենք բացատրությունների, թե ինչու։ Արդյոք նա չարդարացրեց իր վրա դրա սպարտականությունները, սպասելիքները իրենից եղած։ Ճիշտ ասած, պան Անտոնյանի մասին միայն ձեզնից նոր լսեցի, ես կասկածներ կունենամ այդ ոլորտում։ Եթե նրանք էլ են հրաժարական տալիս, դա նշանակում է, որ քաղաքական մեծամասնություն կազմող ուժի մոտ ինչ-որ խնդիրներ կան, հակասություններ կան քաղաքական։ Նայեք, միայն Վանեցյանի հրաժարականը բավական է, որպեսզի մենք տեսնենք, որ այնտեղ կան խնդիրներ, որովհետև բոլոր նույն Facebook-յան, չ-Facebook-յան հարցումներով, հա, երբ փորձում էին մարդիկ պարզել, թե իրենց մեջ ում են ամենաշատը սիրում, երկրորդ տեղում միշտ լինում էր Վանեցյանը։ Եվ հիմա ներսում կան բավականին խնդիրներ, և հատկապես հաշվի առնելով, թե ինչ պաշտոն է զբաղեցնում պարոն Վանեցյանը, նա կարող է շատ վտանգավոր հակառակորդ դառնալ հենց իշխանությունների համար։